Շնորհակալեմ։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ինչպես գիտենք, արդեն առաջին ընթերցմամբ ընդունվել է իմ կողմից հեղինակած զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, որով առաջարկել էի պարտադիր զինվորական ծառայությունից ազատվելու հնարավորություն տալ պատերազմի ժամանակ զոհված զինծառայողի ընտանիքի անդամներին, այսինքն պատերազմի մարտական հերթապահության ընթացքում զոհված զինծառայողի եղբորը կամ որդուն։ Առաջինից երկրորդ ընթերցում ստացել ենք 4 առաջարկ փոփոխությունների, որից մեկի առաջարկով հանդես եմ եկել ինքս։ Առաջարկության իմ կողմից ներկայացված առաջարկությունների իմաստը հետևյալն է, որպեսզի հստակ հնարավորություն տանք նշված զինծառայողներին հրաժարվելու պարտադիր զինվորական ծառայությունից ազատվելու իրավունքից, այսինքն ծույն հոդվածի 7-րդ կետով սահմանվում է, որ հոդվածի առաջին մասի 3-րդ կետով սահմանված պարտադիր զինվորական ծառայությունից ազատվելու իրավունք ունեցող քաղաքացին կարող է իր դիմումի համաձայն հրաժարվել պարտադիր զինվորական ծառայությունից ազատվելու իրավունքից և ծույն օրենքով սահմանված կարգով զորակոչվել պատարտի զինվորական ծառայության։ Այսինքն այն զոհվածի եղբայրները կամ որդիները, ովքեր կցանկանան ամեն դեպքում անցնել պարտադիր զինվորական ծառայություն, հստակ կարող են գրավոր հրաժարվել այդ իրավունքից և անցնել պարտադիր զինվորական ծառայության։ Անցնեմ մյուս առաջարկներին։ Պատիվ ունեմ խմբակցությունը, հանդես է եկել առաջարկությամբ, մանրամասն որպեսի ես իմ առաջարկները ընթերցեցի, որով արդեն նախատեսում ենք, որպեսի կարողանան ազատվել իրավունքից, հրաժարվել իրավունքից ազատվելու։ Պատիվ ունեմ խմբակցությունը առաջարկում է, որպեսի ոչ թե ազատենք նշված խմբի անձանց պարտադիր զինվորական ծառայությունից, այլ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի հրամանով սահմանված կարգով զինվորական ծառայության անցկացնել նրանց, այսինքն զորակոչել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի կառուցվածքային ստորաբաժանումներ։ Ավելի մանրամասն չընթերցեմ, բուն բովանդակությանը սա է, նա առաջարկի, ասեմ, որ իմ կողմից չի ընդունվել առաջարկը, ինչու, որովհետև ի սկզբանե օրենսդրական նախաձեռնության նպատակը եղել է տվյալ ընտանիքներում ծառացած սոցիալական և բարոյական սոցիալական և հոգեբանական խնդիրները լուծելը, այսինքն իմ առաջարկով առաջարկել եմ, որպեսի զոհված զինծառայողների եղբայրները և որդիները ազատվեն պարտադիր զինվորական ծառայությունից, որպեսի նրանք շարունակեն ապրել իրենց ծնողների կամ ծնողի մոր հետ, որպեսի նրանք ավելի հեշտ հաղթահարեն իրենց առջև ծառացած նաև սոցիալական խնդիրները, այսինքն այս տեղանդերը մնալով իրենց տանը աշխատեն և պահեն իրենց ընտանիքը, հոգալով իրենց ընտանիքի ծախսերը և առօրյա խնդիրները, իսկ նրանց տանելով շտաբային ծառայության, դրանով կներեք, չեմ կարծում, որ երկրի մարդունակությունը աճելու է, քանի որ ինչ-որ շտաբում որևէ մեկի օգտականը կամ որևէ մեկին որևէ ծառայություն մատուցելով, որևէ արժեք հավելյալ այս ծառայությունը չի ստեղծելու, իսկ եթե նա մնա իր ընտանիքում ուսում ստանա, աշխատի, կարող է նաև նպաստ բերել իր ընտանիքին, նաև իր ծնողները կտեսնեն իրենց կորցրած որդու կյանքի օրերը, կտեսնեն իրենց մյուս որդու տեսքով, ով այդ իր 2 տարին կանցկացնի ոչ թե գլխավոր շտաբում մեկի սենյակում նստած համակարգչի դիմաց, այլ կանցկացնի իր ընտանիքի անդամների հետ։ Հայաստան Դաշինքը առաջարկել է ոչ թե զինվորական ծառայությունից ազատել մարտական գործողությունների ժամանակ զոհված զինծառայողների եղբայրների և որդիների, այլ առաջարկել է նրանց տանել 6 ամսյա ծառայության ուսումնական զորամասում գումարտակում կամ թիկունքային ոչ մարտական հերթապահության ստորաբաժանումների։ Ասեմ, որ այս առաջարկին նույնպես դեմ եմ, ինչու, որովհետև իրականում առաջին ընթերցման քննարկման ժամանակ, երբ պարոն Օհանյանը Սեյրան առաջարկ ներկայացրեց, ես ասացի, որ ես դա տեսնում եմ մասշտաբային այդ խնդիրը և կիսում եմ իր կարծիքը այդ տրամաբանության մեջ, որ այսօր բազմաթիվ քաղաքացիներ չեն անցնում պարտադիր զինվորական ծառայություն, օրինակ ուսման հանգամանքով, օրինակ մագիստրատուրա, ասպիրանտուրա ավարտելուց հետո
գիտական կոչում ստանալու հետ հետո տարեկետումներ ստանալու արդյունքում 28 տարի լրանալու հետևանքով ազատվում են ընդհանրապես պարտադիր զինվորական ծառայությունից եւ ես այն ժամանակ էլ ասացի հիմա էլ եմ կարծիք հայտնում որ եթե մենք ամեն դեպքում գտնում ենք որ ունենք զորակոչի խնդիր եւ ամեն դեպքում ուզում ենք սովացի ընտանիքի անդամներին տանել ծառայության թեկուզ 6 ամսով ես առաջարկում որպեսզի նաեւ կրթության հիմքով ազատվածներին տանել այսպիսի ծառայության ոչ 6 ամսով դա քննարկելու թեմա է 1 ամսյա կլինի կամ 2 ամսյա կլինի տանել ծառայության որպեսզի նրանք կառնվազն համազգեստը հակնեն եւ այդ իրենց երթումը տան պետության արչեվ հաշվառում են զորամասում իրենց կցագրվի զենք եւ իմանան մոբիլիզացիայի դեպքում ինչ պետք է անել որպեսզի նախորդ պատերազմի սխալները չկրկնենք հավանական եւ ոչ ցանկալի պատերազմի դեպքում Եվ նաև առաջարկում եմ, որպեսզի այս համատեքստում միասին քննարկենք Հայաստան եւ պատիմ ունեմ դաշինքների հետ, որպեսզի նաև որոշակի 1 ամսյա կամ 2 ամսյա ծառայության տանենք 27 տարի լրացած Հայաստանի Հանրապետության քաղաքացի դարձող։ Չէ, ես Բարոն Քոչյան ասեմ, քանի որ ես ի սկզբանե ասել եմ, որ կողմ եմ առաջարկել, ուզում եմ, որ դա լինի միանշանակ ու տարանթացումն է տեղիք չտա։ Ուզում եմ առաջարկեմ, որպեսզի Պարոն Քոչյան ենք սրա մասին խոսել ենք նախորդ գումարման ժամանակ այլ հանգամանքներում, որպեսզի այն քաղաքացիները, ովքեր 27 տարին լրանալուց հետո կգան եւ կստանան հայրաքաղաքացիություն, այս ավանդությամբ նրանք ոչ մի օր չեն ծառայում, նրանց նույնպես տանենք 1-2 ամսյա ծառայության։ Այսինքն տղան ծնվել է Ռուսաստանի դաշտությունում, ազգությամբ հայ է, սպասում է, որ իր 27 տարին լրանա, նոր գալիս է ստանում քաղաքացիություն եւ ոչ մի օր չի ծառայում։ Մենք իրաց թողել ենք ու այսօր ուզում ենք զոհված ինծարարողի եղբորը կամ որդուն ասենք, չէ, դու մի ազատվի ծառայությունից, դու պարտադիր արի 6 ամիս ծառայի, բայց այնինչ աշխատող ենք անում ավելի մեծ քանակությամբ այն քաղաքացիներին, ովքեր քաղաքացիությունը ստանում ոչ մի օր չծառայելով։ Ու այսօր երբ Հայաստանի քաղաքացիություն ստանալը, Հայաստանի քաղաքացի դառնալը արդեն դարել է մեծ պատիվ ու հնարավորություն շատ մեր հայրենակիցների համար, թող բարել լինեն, կան 1 ամիս ծառայել առնվազն, եթե համազգեստը հակտեն, ունեն բանակի ընկերներ եւ դրանից հետո միգուցե նաեւ չլքեն հայրենիքը եւ հասկանան, որ Հայաստանի Հանրապետությունը բոլորիս հայրենիքն է եւ օգտվելով Հայաստանի Հանրապետության անձնագրից, Հայաստանի Հանրապետության բարեկներից, նաեւ պետք է ծառայություն մատուցել Հայաստանի Հանրապետությանը ոչ միայն դրսից գումարներ ուղարկելու տեսքով, այլ նաեւ գալով Հայաստանի Հանրապետություն ծառայելով։ Ես այս մասին առաջիկայում քննարկումների շարք կսկսեմ, պարոն Քոչյան, խնդրեմ, որպեսզի օգնեք ինձ այս հարցով ու միասին այս գործընթացը տանենք առաջ։ Նաև անցած քննարկման ժամանակ ասել եմ, որ այս օրենքի շահառուները ամեն զորակոչին լինելու են 10-ից 20 զինծառայողներ, բայց այնինչ Հայաստանի Հանրապետության քաղաքացի դառնալու համար այսօր բոլորը գիտեք, որ հարյուրավոր, հազարավոր մարդիկ հերթ են կանգնած, որպեսզի ստանանք Հայաստանի քաղաքացիություն։ Եվ ոչ միայն Հայաստանի ազգությամբ։ Այդ ոչ միայն ազգությամբ հայրը։ Այ եթե մենք նրանց համար սահմանենք 1 ամսյա ծառայության պարտադիր պայման, դրանց ինձ թվում է գերակշիռ մասը կստանա քաղաքացիություն, ովքեր որ չեն ստանա, ինձ թվում է որ թող չստանան, ավելի մանրամասն չխոսան եւ Հակոբ Թորմասյանի կողմից։ Այստեղ մի հարցեր կար։ Հայաստան խմբակցությունը երկրորդ հոդվածն էր։ Ասում են, որ այն ձեր առաջարկի հետ համահում չէր։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության մարտական գործունեության զոհվածի միակ եղբայրը կամ զավակը եւս ցանկության դեպքում իրավունք ունի։ Այո, այո։ Դա նույնպես ընթերցեմ։ Հայաստան դաշինքի առաջարկով նաև ասվում է, որ Հայաստանի Հանրապետության պաշտպանության մարտական գործողությունների ժամանակ զոհվածի միակ եղբայրը կամ զավակը ըստ ցանկության կարող է նաև անցնել այս 6 ամսյա ուսումնական գումարտակում ծառայություն։ Ես առաջարկեմ, որպեսզի առաջիկա քննարկումների ընթացքում, երբ ընդունենք այս մոտեցումը այս կարճաժամկետ ծառայության տանելու, նաև բոլորին հնարավորություն տանք, այդ թվում նաև զովացի միակ առուզավակին, այդ դեպքում զովացի ոչ միակ առուզավակին անցնել այս ծառայություն, այսինքն ցանկության դեպքում դիմում գրել։ Առաջարկը ձեզ են արել, որոշեք։ Դուք քաղաքում որոշում։ Ես ասացի արդեն, որ քանի որ կիսատ է առաջարկը, ես այն չեմ ընդունում, քան կկրկնեմ եւս մեկ անգամ, քանի որ այսօր բազմաթիվ քաղաքացիներ, ովքեր ստանում են քաղաքացիություն, ոչ մի օր չեն ծառայում,
դրանց չենք տանում ծառայության, իսկ զոհվածի ընտանիքի անդամներին ուզում ենք ամեն դեպքում էլի տանենք ծառայության, ես դրան դեմ եմ։ Չէ, մենք չենք ուտանում, այստեղ առաջարկում են ցանկության դեպքում։ Ես դուք էլ այդ առաջարկը դուք արել եք։ Այսինքն այս առաջարկը ես երկրորդ հոդվածը չենք կարող ընդունենք, եթե առաջի հոդվածը չընդունենք, ես առաջի հոդվածին դեմ եմ։ Շատ լավ, հասկացա։ Այսինքն դուք մեկա այդ առաջարկը սրանից բխող դուք ունեիք։ Այո։ Շատ լավ։ Եվ Թագուհի Թոմասյանի կողմից է, ես դեմ ժամանակ ունեմ, 10 րոպե խոսել եմ, բայց եթե Թագուհի Թոմասյանի պարոն Քոչա, ձեր թույլտվությամբ շարունակեմ, Թագուհի Թոմասյանը առաջարկել է, որպեսզի պարտադիր զինվորական ծառայությունից ազատենք նաև ոչ մարտական հերթապահության ժամանակ և ոչ մարտական խնդիր կատարելիս զոհված ժամկետային զինվորական ծառայողներին, ես սկզբունքորեն դեմ չեմ, որովհետև դրանց թիվը մեծ չէ, բայց կլսեմ պաշտպանության նախարարության տեսակետը, եթե դեմ լինի պաշտպանության նախարարությունը, ձեռնապահ կմնամ քվեարկությունից, շնորհակալություն։